նշանակում որպես երկրորդ հրաձգային ճոկի հրամանատար։ Այնտեղ հրամանատարությունը շատ վատ է վարվում իր զորքի հետ, վիրավորելով իրենց արժանապատվությունը և պատիվը, նույնիսկ երկուսին ծառայող մեկը փորձելով հարվածել ինձ, մյուսը հարվածել է ու քրեական գործ է կնում իրենց վրա, երկուսի վրա, ոչ միայն երկուսի, մնացած բոլորի վրա նույնպես։ Նրանք վիրավորում են բոլորի արժանապատվությունը, հղի կանանց փորձում են ստիպել, որ նրանք անեն ֆիզիկական ծանր բաներ, հագնեն բրոնեժիլետ, զրահաբաշխոն, սաղավարտ և վազեն 100 մետր արագացումով 3 կիլոմետր, ինչու չէ նաև մինչև 10 կիլոմետր վազք ու այդ ամենը օրենքից դուրս։ Մեր զորամասում բոլորը կանայք են, կանանց գումարտակ է կոչվում զորամասը, այնտեղ մենք դիմեցինք, բողոք ներկայացրեցինք մեր վահագծող տեղակալին, ով կապիտան է, նա ասաց, որ կներկայացնի ռազմական ոստիկանություն, բայց նա այդպես չներկայացրեց մեր դիմում բողոքները։ Դրանից մեկ ամիս հետո ռազմական ոստիկանությունը ինձ հարցրեց, թե ինչի չեմ ներկայացրել զորամաս, նրանք հասցրել էին ինձ ինքնասպանության, ասել էին գնա մեռի, այդպիսի բաներով։ Ես չդիմանալով իրենց այդ ամեն ինչին դուրս եմ գալիս զորամասի տարածքից, որը սոչ է դիտարկվում, ռազմական ոստիկանությունը զանգահարում է ինձ, ասում թե ինչ է եղել, ես պատմում եմ նրանց, որ այս ինչ բանն է եղել ու խնդրում եմ այդ հարցը դրեք քննարկման։ Դրանից հետո քրեական գործ բացվեց բոլորի վրա։ Դուրս գալով իմ ծառայության վայրից ցանկանում էի գնալ Պաշտպանության նախարարության մարտական բարձրություն, որպեսզի նրանց հայտնեմ, թե ինչ է կատարվում այստեղ։ Հետո ճանապարհին ինձ զանգեց ռազմական ոստիկանությունը, ու ես գնացի ռազմական ոստիկանության աշխատակիցների մոտ, նրանց պատմեցի այդ ամեն ինչի մասին ու նրանք ասացին, որ մենք քրեական գործ կբացենք նրանց վրա։ Ցանկանում եմ շեշտել նաև, որ մեր զորամասում բոլոր սպայական կազմը աղջիկներ են նույնպես։ Մեր զինծառայողները վախից ելնելով չեն բողոքել մեր սպաների դեմ, բայց շատ են ցանկացել։ Ես ճիշտն ասած 2 տարի արդեն ծառայում եմ այդ զորամասում, իմ համբերությունը չերիքեց ու ես արդեն դիմեցի։ Մեր սպայական կազմը վիրավորել է ռազմական ոստիկանությունը, ասելով մեզ ռազմական ոստիկանությունով մի վախացրու, նրանք ոչինչ չեն կարող մեր դեմ ոչինչ անել, նույնպես մարտական վարչության պետի հասցեին են վիրավորանքներ հնչել շտաբի պետի կողմից։ Շտաբի պետը ես նրան խնդրեցի, որ ինձ արձակուրդ տա 10 օրով, որ իմ հերթական արձակուրդն է ու նա իրավունք չուներ ինձ չտրամադրելու։ Նա ասաց, որ չեմ տրամադրելու քեզ, նույնիսկ եթե օրենքով սահմանված է։ Ես նրան ասացի, որ մարտական վարչության պետը նախարարի խոսնակը տեղակալները այդ ամենի մասին կիմանան ձեր պաշտոնի չարաշահումների հետ կապված։ Նա ասաց, որ ինչքան է մարտական վարչության պետը լինի իմ վերադասը, նա չի կարող ասել, թե ես ինչ պետք է անեմ։